Այդ խոսքը պետք է անվանենք Սեր Խնդրողը։ Մեկ էլ եմ գրկունում, խոսքը, որի մասին պիտի խոսենք, կոչվում է Սեր Խնդրողը։ Այսինքն մեկը, որը խնդրում է Սեր։ Աստվածաշունչ Մատթյանը ունի 66 գրքեր։ Եվ նրանցից երրորդ գիրքը կոչվում է Խեղդացված գիրք, այսինքն քահանաների գիրք։ Այդ գիրքը մեզ սովորեցնում է ինչպես երկրպագել Աստծուն։ Մեզանից ամեն մեկը կամենում է Աստծուն ճիշտ պատարակ մատուցի։ Այն մենք գնում ենք տուն եւ մենք ուզում ենք Աստծուն ճիշտ աղոթենք։ Մենք գալիս ենք ժողովքի, մենք ուզում ենք այստեղ Աստծուն ճիշտ աղոթենք։ Ճիշտ մոտեցում ցույց տանք։ Մենք ուզում ենք ճիշտ երգենք, մենք ուզում ենք ճիշտ սուրբ գիրք գարտանք, մենք ուզում ենք ճիշտ ապրենք։ Վերջիվերջո Աստված է, ես եմ ճշմարտությունը, եւ մենք ուզում ենք դա կրկնենք եւ դա ճշմարիտ է։ Ինչու՞, որովհետեւ Աստված պրոյեկտվում է քո վրա, եւ դու պիտի դուր տաս այդ պրոյեկտումը։ Դու պիտի դուր տաս որտեղ ձևավորվի քո մեջ։ Հռոմեացիների թղթի մեջ գրված է այսպես, որ ամբողջ առարվածները միասին ծննդկանի ցավ կքաշեն Աստծո որդիների փառավոր հայտնությանը սպասելով, հույսով, որ հենց իրենք էլ ապականության լզից կազատվեն։ Ինչի շնորհիվ, երբ որ ձեզանից մեկը, որևիցե մեկը, կամ դուք ամբողջովին, դուք հայտնվում եք որպես Աստծո որդի, երկրի վրա այնտեղ ամասում, որտեղ դուք գտնվում եք, այ այդ տեղամասը ազատագրվում է անեծքից, այդ տեղամասը ազատագրվում է խավարից, այդ տեղամասը ազատագրվում է ամեն տիպի շղթաներից, որոնց սատանան կապել է այդ տեղամասը։ Դու հայտնվում ես որպես Աստծո որդի, բայց ի՞նչն է պատճառը, որ քեզանով գալիս է ազատագրվածությունը։ Ի՞նչն է պատճառը։ Եվ այսպես Խեղդացած գիրք, Խեղդացած գիրքը մեզ սովորեցնում է ինչպես երկրպագել Աստծուն, որն է ճշմարիտ զոհը, որն է ճշմարիտ զոհը։ Ամեն մի Աստված օրինակ, որ մեզ Աստված է հին ուխտի մեջ, նոր ուխտի մեջ, Կորինթացին թղթում Պողոս Առաքյալի բերանով ասում է, որ այս ամենը ձեզի տրված է օրինակի համար։ Եվ այդ օրինակը մենք պիտի վերցնենք, որպեսզի թույլ տանք, որ Աստված մեր մեջ ու մեզանով գործի։ Մենք պիտի ուզենանք սա, եւ այսպես այնտեղ կա 5 զոհաբերություններ. ողջակես, հացի պատարակ, խաղաղության զոհ, մեղքի պատարակ եւ մեղսագործության պատարակ։ Մենք պիտի հասկանանք եւ նայենք սրանց։ Հիմա մենք պիտի վերցնենք 5-րդ զոհաբերությունը։ Եթե մեղքի պատարակի ժամանակ վերցնում էին եւ զոհաբերում այդ զոհը, որպեսի մարդը մաքրվի կամ նրա մեղքը ծածկվի, ապա մենք նկատում ենք, որ 5-րդ զոհի ժամանակ նույնպես նույն պրոցեսը կատարվում էր։ Նույն բանն էր կատարվում։ Շատ քիչ տարբերություն կար, նույն զոհաբերությունը կատարվում էր, որովհետեւ մեղք էր գործվել։ Բայց ես չէի հասկանում, լավ ի՞նչն է պատճառը, որ Աստված այստեղ երկու նմանատիպ մեղքի համար պատարակ է դրել։ Մեկը մեղքի պատարակն է, մեկը մեղսագործության պատարակը։ 8 տարիների ընթացքում Տերը այս գաղտնիքը բացեց ինձ, եւ այսպես 5-րդ գլուխ առաջի խոսքից գրված է այսպես. Եթե մեկը տեսել է, եթե մեկը լսել է, եթե մեկը իմացել է, եթե մեկը վկա է եղել ու չի բացել, ապա երբ որ սա բացահայտվի, նա իր մեղքը կրում է իր վրա։ Այսինքն անկախ նրանից, եթե դու տեսել ես որևիցե նեգատիվ, եթե դու իմացել ես այդ նեգատիվի մասին, եթե դու լսել ես դրա մասին, եթե դու վկա ես եղել դրան, ես սա դու ծածկում ես։ Ամբողջ արարվածները ծննդկանի ցավ կքաշեն, որպեսզի իրենք ապականության լեզիտակից դուրս գան։ Ով եմ ես եւ ով ես դու։ Մենք հավաքվել ենք այստեղ, ով եմ ես եւ ով ես դու։ Մենք ուզում ենք ապականության լեզիտակից դուրս գանք։ Մենք ասենք, մենք արդեն դուրս ենք եկել, շատ լավ է, բայց այդ ամբողջ արարվածները ծննդկանի ցավ կքաշեն ձեր Աստծո որդիների փառավոր հայտնությանը սպասելով, իսկ դու հայտնվել ես որպես Աստուծի։ Հռոմեացիների թղթի մեջ առաջի գլխում 3-րդ խոսքեր գրված այսպես. իր որդու մասին, որ մարմնի կողմանի դավթի սերնդից էր, բայց սրբության հոգու կողմանը, որպես Աստծո որդի հայտնվեցավ։ Դու սրբության հոգու կողմանը, որպես Աստծո որդի հայտնվել ես։ Գնանք մի քիչ առաջ։
Երեմ է մարգարության մեջ 31-րդ գլխում 2-րդ 3-րդ խոսքերում գրված է այսպես. Ժողովուրդը, որը ազատվեց սրից, անապատում ողորմություն գտավ, գնում եմ հանգստացնեմ Իսրայելը։ 3-րդ խոսքը ասում է այսպես. Հերվանց հայտնվեց ինձ Տերը եւ ասեց. Հավիտենական սիրով սիրեցի քեզ, դրա համար իմ հաճույքը տարածեցի քո վրա։ Ես չեմ կարողանում տեղադրեմ այս խոսքերը իրար հետ։ Չեմ կարողանում ընկալեմ նա, որ ժողովրդին թույլ է տվել, որ գնան Երուսաղեմ։ Մարդիկ գնացել են Երուսաղեմ։ Եվ հիմա այդ ժողովուրդը գտնվում է անապատային վիճակի մեջ։ Նա գտնվում է անապատային վիճակում, եւ այդ անապատում գտնված ժամանակ գրված է, որ այդ մարդիկ, որոնք որ ազատվեցին սրից, ողորմություն գտան անապատում։ Քո կյանքի մեջ այդ իրադրությունները, որ կատարվում են, դու որ եկել ես երկրի վրա, որպեսզի ճանաչես առաջին, եւ քո կյանքը այնքան կարճ է, որ եթե դու հիմա մեկ վայրկյան հետ նայես, կնկատես, որ քո կյանքը շատ կարճ է, արագ է անցել։ Դու չես էլ տեսել ինչպես ես այդ տարիքի հասել։ Դու չես տեսել, ոչ երիտասարդները զգում են ինձ կյանքի անցնելը, ոչ ծերերը, ոչ ոք չի զգում, որ ինքը ծերացել է։ Բայց մեզ կյանքը ամեն օր տրված է մի բանի համար, ճանաչել առաջին, ճանաչել, որովհետև եկել ենք այդ նպատակով եւ այդ միսիայով, ճանաչելու առաջին։ Եվ երբ որ Տերը մեզ տալիս այսօր հնարավորություն գալու այստեղ նորից խոսել իր անվան շուրջը, մի նպատակ կա, որպեսի մի աստիճան Աստված ճանաչողության աստիճանների վրա մենք մոտենանք Տերոջը։ Մի աստիճան մոտենանք Տերոջը, ճանաչենք նրան, ով է ինքը, ինչ է ուզում Աստված։ Եվ այսպես հավիտենական սիրով սիրեցի քեզ, ասում է Տերը, դրա համար իմ հաճությունը տարածեցի քո վրա։ Ես ուզում եմ հարց տամ բոլոր մարդկանց, դուք որ արդեն սրբվել եք, դուք որ արդեն մաքրվել եք Քրիստոսի արյունով, դուք որ արդեն արտահայտել եք Քրիստոսով, դուք որ ճանաչել եք Աստծո որդուն, դուք հասկանում եք, որ դուք պետք է մեկ-մեկ հետ նայեք ու տեսնեք, որտեղից է Տերը ձեզ հանել, որտեղից, որ վիճակի մեջ է Տերը ձեզ գտել եւ բերել հասել այդ վիճակի մեջ։ Ինչն է նպատակը սրա։ Գիտեք, կարճ կտրվենք այստեղից, գնանք մի պատմություն, հետո նորից կվադառնանք այստեղ։ Բեթլեհեմ, Բեթլեհեմ, մի տարօրինակ տուն, որը կոչվում էր Հացիտուն։ Բեթլեհեմ կոչվում էր Հացիտուն։ Եվ ահա այդ Հացիտան մեջ հացը պակասեց։ Էկոնոմիկական մեծ ճգնաժամ էր, մարդիկ ուտելու հաց չունեին, սովը սաստկացել էր։ Ող երեմ ամարթարության մեջ գրված է, որ մայրերը եղել են դեպ, որ իրենց զավակներին կերել են, սարսափելի բան։ Եվ Բեթլեհեմում հացը պակասել էր, չեմ հասկանում, քահանայ պետը էր հաց չունել ժողովրդին տալու, քահանաները էր հաց չունեին ժողովրդին տալու, այնտեղի խրտասիները ուտելու չունեին ժողովրդին տալու, այնտեղի մարգարեները էր հաց չունեին ժողովրդին տալու, ինչ էր կատարվել Աստուտան հետ, ինչու Աստուտան մեջ հաց չկար, որ ժողովուրդը ստիպված ձևով, Նոեմինի ընտանիքը ստիպված ձևով վեր կացավ եւ գնաց մի աշխարհ, որը պորնուկությունից էր ծնված։ Այդ աշխարհը Մովաբի աշխարհն էր։ Մովաբացիները ծնվեցին Ղովդի աղջիկների առած անբարոք հայրից, եւ նրանք գնալով այնտեղ նա կորցրեց Աբիմելեքին, իր ամուսնուն, մեռավ նա, նրա երկու զավակները մեռան։ Լրիվ դավարտվեց տունը, դու պատկասում ես քո ընտանիքի մեջ, քո ընտանի ընկի անդամները, մեռնի մեկը, հետո մյուսը մեռնի, հետո մյուսը, ու քո տունը դատարկվում է, քո տունը դատարկվում է, դու հասկանում ես ինչ է կատարվում։ Եվ այս իրավիճակի մեջ Նոեմինը տեսավ մի ահավոր բան է կատարվել իր հետ, ինքը լրիվ բանկրոտ դարձավ։ Եվ չգիտեմ ինչպես լուր էր հասել Նոեմինին, որ իրենց հայրերի Տեր Աստվածը այցելել է իրենց ժողովրդին, ինչպես, ոնց էր նա նկատել, որ նրանց այցելել էր, անոնց հաց տալով, անոնց հաց տալով։ Հիշում եք,
Առաքյալները հաճ չունեին ուտելու։ 6-րդ գլուխ հավանավետարան։ Առաքյալները հաճ չունեին ուտելու։ Չեք զարմանում, որ առաքյալները ուտելուք չունեին։ Ու չեք զարմանում, որ ժամանակակից առաքյալները կարող են հոգևոր ուտելիք չունան, որ ժողովրդին տան։ Ժամանակակից մարգարեները չունենան ուտելիք, որ ժողովրդին տան։ Ժամանակակից հովիվները չունենան ուտելիք, որ ժողովրդին տան։ Ժողովուրդը սոված գալիս է, ես սոված գնում, իսկ Քրիստոսը որպես հովիվ մտածում է, հաստվեք սրանց։ Հաստվեք սրանց, որովհետև սրանք ուժասպարվեն, քանի որ եթե դուք գալով ստեղ, դուք չհանդիպեք Աստծուն ու դուք ուտելիք չստանաք, հաստատ մեղքի մեջ պիտի ընկնեք։ Իսկ եթե դուք մեղքի մեջ ընկաք, հանկարծ այն հովիվները, որոնք ուտելիք չունեն, այն առաքյալները, որոնք ուտելիք չունեն, այն մարգարեները, որոնք ուտելիք չունեն ու չեն կարողանում ժողովրդին ուտելիքով ապահովեն, պիտի ասեն, դու մեղավոր ես, դու մեղք ես գործել, դու ընկել ես մեղքի մեջ, գիտես ինչի։ Չունենալով Աստծու ներկայությունը նրանք աշխատում են իրենց դիրքը պահեն։ Բա դու հասարակ հավատացյալ ես, դու ինչ անես, ո՞նց ապրես, չէ՞ որ դու ուզում ես Աստծուն ունենաս։ Քո նպատակը չէ այստեղ որևիցե մեկի հետ հանդիպելը, քո նպատակն է այստեղ Աստծու հետ հանդիպելը։ Դու եկել ես այստեղ ոչ թե ինչ-որ մեկին լսես, այլ դու եկել ես այստեղ Աստծու խոսքը ընդունես, որն է խոսքը, և այսպես Նոեմին լսեց, որ այնտեղ հացը հայտնվել, ուրեմն Աստված այցելել է, ուրեմն Աստված այցելել է։ Եթե այսօր դու ստեղ լսում ես մի հոգևոր երգ, մի հոգևոր բանաստեղծություն, մի հոգևոր քարոզ, որը իսկապես հոգևոր է, որի մեջ կա Աստծո ներկայությունը, ուրեմն Աստված այցելել է քեզ այսօր այստեղ, Աստծո այցելությունը այստեղ կա։ Պինդ բռնի այդ այցելությունը, մի վախենա, ուժեղացի, և այդ հացից մի պատար պահի ու կտանես մեկի համար, նրա հետ կկիսվես, թող Տեր օրհնի քեզ։ Նոեմին լսեց սա, և լսեց ու վեր կացավ, որպեսզի ինքը գնա իր աշխարհը։ Մի հարցը գնաց իր տուն, մյուս հարցը իր հետ գնաց այնտեղ։ Երբ որ նա մտավ Բեթլեհեմ, երբ որ Նոեմինը մտավ Բեթլեհեմ, գրված է, որ ամբողջ Բեթլեհեմը խառնվեց իրար։ Բոլորը ասում էին, Նոեմինը եկավ, Նոեմինը եկավ։ Լանայիք ինչպեսի հոգեբանություն, ոչ ոք չասավ, Նոեմինի մեկը, դու թողեցիր Բեթլեհեմը, սովի օրերին, դու վերցրեցիր քո ամուսնուն, դու վերցրեցիր քո երկու տղաներին, գնացիր այնտեղ, մեղավոր աշխարհից երկուքին վերցրեցիր նրանց համար, մեկը դավաճանեց քեզ, և ես մի անբարոյին էլ, ընդեղից վերցրել ես հետը բերել ես ստեղ, ամենը կորցրեցիր, դու մեղավոր մարդ ես, դու անիծված մարդ ես, դու կորած մարդ ես, ամբողջ Բեթլեհեմը ուրախացել էր, Նոեմինը եկավ, Նոեմինը եկավ, և ուրախությունը այնքան մեծ էր, որ Նոեմինը չասեց, մեկ ասե ինձ Նոեմին, ասեք ինձ Մարա։ Նոեմին նշանակում է անուշ քաղցր, Մարա նշանակում է դառը։ Մարդը խոնարվեց։ Եվ որ այսօր քո եղբայրը և քո քույրը, որը որ գնացել է Մովաբի աշխարհը, և այնտեղից ինքը վերադառնում է, իմանալով հանդես, որ քո մեջ հաց կա, իմանալով հանդես, որ քո մեջ հոգևորություն կա, իմանալով հանդես, որ քո հովիվը, որ քո մարգարեն, որ քո ուսուցիչը այստեղ ունի հաց ու քեզ տալիս է, որպեսզի դու անկում չապրես, դու նրան ինչպես ես ընդունում։ Դու ուրախանում ես, որ նա եկել է, թե սկսում ես նրա մեղքը նրա երեսին շղկացնել ու ասել, «Էս ինչա, ով ես դու, ով ես դու, ինչ է կատարվում»։ Պետք է հասկանաս սա, և այսպես Աստված հայտնվում է քեզ և ասում, «Հավիտենական սիրով սիրեցի քեզ, դրա համար իմ հաճությունը ստավացեցի քո վրա»։ Ո՞րն էր Աստծո հաճությունը, ո՞րն էր Աստծո հաճությունը, որ Աստված իր հաճությունը տարածեց իմ վրա և քո վրա։ Խիստ կարևոր է սա, բերեք նկատենք սա, Հովանու ավետարանի մեջ գրված է այսպես. Եվ լույսը խավարում կրուսավորեր ու խավարը նան չնվաճեց։ Բարեկամ, Քրիստոսի մասին գրված է, որ նա լույս է։ Երկես հարց եմ տալիս, դու ով ես։ Քրիստոս ասում է, դու աշխարի լույսն ես։ Դու պետի լուսավորես աշխարը, դու պետի լուսավորես խավարը, ինչպես պետի լուսավորես խավարը, ով ես դու, ինչպես է քո միջոցով կատարվում այդ պրոցեսը, կարող ես ինձ ասել, կարող ես ինձ բացատրել, ինչպես ես դու լուսավորում խավարը, քո կյանքով, քո կեցվածքով, քո էությամբ, քո խոսքով, քո հայացքով, քո քայլվածքով, քո հագնվածքով, ինչ դու ունես, դու ինչ ունես քո մտածելակերպով, քո պարկեր քննելով, քո վեր կենալով, քո հաց ուտելով, քո սոված մնալով, քո ծամապահությամբ, քո շվայտ ապրելով, ինչպես որ դու ապրում ես, դու դրանով կամ փառավորում ես, կամ անարգում ես Աստծուն։
Աստված, քեզ կանչել է մի բանի համար, որպեսզի դու կրկնես իրեն, դու Աստծո նմանությունն ու անոր պատկերն ես, դու քեզ նսեմացնում ես, դու մտածում ես, որ ինչ-որ մեկը պիտի գա ու պիտի քեզ հաց տա, բայց ուշի Նոեմինի հարցը ինքը հրութը, վերցրեց, երբ որ բոզի, դեղամ ասում ինքը ընտեղ մարդկանց այդ հացեր ուտում, հաց կերավ մի կտոր հաց էլ մոտը պահեց, և այդ հացի կտորը տարավ իր սկեսուրի համար. Դու կարող ես քեզ այդ հաց բերել անգամ քո հովիվի համար, որն է հացը, դու կարող ես Աստծո ստանալ հայտություններ, դու կարող ես Աստծո ստանալ մարգարեություններ, դու կարող ես ստանալ Աստծո երգեր, դու կարող ես Աստծո ստանալ այցելություններ, դու կարող ես Աստծո տարբեր բաներ ստանալ, և դու օգնես ոչ մենակ եղբորդ քուրիկի հետ, այլև քո հովիվին, քո քարոզիչին, քո մարգարեին. Աստվածաշունչը ասում է Կորինթացի թղթի մեջ, որ եթե ձեր մեջ կլինեն հայտություններ, ապա դուք առաջինը լրեք, և թե կան մարգարեներ, թող խոսեն երկուսը, երեքը, մյուսները թող քննեն, եկեղեցին վաղուց մեռել է, եկեղեցու մեջ մահը այնքան է տարածվել, որ նման բաները դադարել են լինելուց, մարդիկ մտածում են, որ ինչ-որ մեկը կպիտի գա ու սանի, բայց դուք տեղում նստած, դուք մռանում եք, որ դուք մարգարեությամբ լցված եք, հայտություններով լցված եք, որ դուք այն մարդիկն եք, որ այս աշխարհը պիտի լուսավորեք ձեզանով, հերվանդ հայտնվել ձեզ Տերը, և ասել ձեզ Տերը, որ նա ձեզ սիրել է հավիտենական սիրով, Տերոց սերը ձեր հանդեպ չի փոխվել, և տնաճ տված պարգևները ու խոստմունքները ձեր հանդեպ չի փոխվել, չի փոխվել Տերը, չի փոխվել, տեղից պիտի շարժվեք. Այն օրերին, երբ որ երկինքը փակվել էր 3 տարի և 6 ամիս, մի բարեպաշտ անձնավորություն թագավորի ծառաներից մեկը 100 մարգարե էր փրկել, 100 մարգարե, 50 մարգարեի պահել էր մի խորոշում, 50 մարգարե պահել էր մեկ ուրիշ խորոշում, և ամեն անգամ, թե հինը ամեն օրը մեկ անգամ, թե շաբաթը մեկ անգամ, թե ամիսը մեկ անգամ, նրանց համարտանում էր ջուր և հաց, որպեսզի անձնավորությունները կարողանան գոյատևեն. Ես քեզ հարց եմ տալիս, դու այդ մարգարեներից մեկն ես, դու խորոշում թաքնվել ես և սպասում ես, որ ինչ-որ մեկը քեզի համար հաց ու ջուր պիտի բերի, ամբողջ երկիրը ծննդկանից սաս կքաշի քեզ նմանների հայտնությանը սպասելով, ամբողջ երկիրը քո շրջապատը ծննդկանից սաս կքաշի քեզանից սպասելով այդ հաց ու ջուրը, իսկ դու սպասում ես ուրիշից այդ հաց ու ջուրը. Հասկացեք, որ դուք աստովորդիներ եք, հասկացեք, որ դուք գերբնական ազնավորություններ եք, գերբնական, հասկացեք, որ դու սովորական մարդիկ չեք, մահկանացու չեք, դուք հավերժական գոյեր եք, դուք ընդունելով Քրիստոսին ստացել եք հավետելությունը, Եփեսացի թղթի մեջ գրված է 12-րդ խոսքում առաջի գլխում, որ դուք ձեր ապավինությունը, ձեր հույսը իսկզբանե մինչև աշխարհի արարումը դնել էիք Քրիստոսին. Դուք եղել եք մինչև արարումը, Աստված ձեզ այսօր կանչել է փրկության և գաղտնիքը ձեզ բացե, որպեսզի դուք իմանաք, որ Աստված ձեզանից մեծ սպասում ունի, հավիտենական սիրով սիրեցի քեզ, և դրա համար տալացեցի քո վրա իմ հաճությունը, Տերը հաճեցել է քեզ, Տերը հաճելում է քեզ, և իր ամենագույն հաճությունը, սրա ամենագույն ապացույցը դա Քրիստոսն է քո կյանքի մեջ, Աստված տվեց Քրիստոսին, նա եկավ, որպեսզի Աստծո սերը հայտնի քեզ, նա եկավ, որպեսզի ասի, որ Տերը քեզ սիրում է, ամբողջ Իսրայելը մտածում էր, պիտի գա Մեսիան, պիտի գա Մեսիան, Մեսիան մեզ պիտի գա ազատագրի քաղաքական նկատառում, միայն քաղաքական, և այսօր էլ Իսրայելը խաբված, խաբտանքի մեջ գտնվելով մտածում են, որ իրանք պիտի գրեն ամբողջ աշխարհին ու տարածում են լուրեր, քարոզներ, քարոզիչներ, ռաբիններ, որպեսզի տարածեն, որ քաղաքական դաշտի մեջ Իսրայելը պիտի ամբողջ աշխարհը տիրի, չի լինելու այդպիսի բան, չի կարելու այդպիսի բան, միայն հակա Քրիստոսը, միայն հակա Քրիստոսը պիտի տիրես աշխարհին, այն էլ 7 տարով, որից 3.5 տարին նա կխաբի մարդկանց, և 3.5 տարին նա կբացի իր սատանայական դեմքը, և դատաստանից հետո նոր կգա Աստծո արքայությունը. Հասկացեք մի բան, Աստծո թագավորությունը այսօր ձեր մեջ է, Աստծո թագավորությունը ձեր մեջ տարածվում է, բայց դուք չեք իշխում ձեր ցավերի վրա, դուք չեք իշխում ձեր հիվանդությունների վրա, դուք չեք իշխում ձեր դժվարությունների վրա, դուք չեք իշխում ձեր վախերի վրա, դուք չեք իշխում ձեր կասկածների վրա, դուք չեք իշխում ձեր վրա. Մեսիան, երբ որ եկավ, նա չասեց, որ ես պիտի լինեմ թագավոր, երբ որ նա ընդունում էին թագավոր հեռացավ ժողովրդից, գնաց աղոթեց Աստծուն, խնդրեց պաշտպանությունը, որ քաղաքական դաշտից ինքը հեռանա. Մեսիան եկել էր, որպեսզի ինձ ու քեզ ազատի մեր սեփական մեղքից. Մատթեոս ավետարանիչը
Ասում է, անոր անունը Հիսուս պիտի դնես, որովհետև նա իր ժողովուրդը պիտի ազատի իր մեղքից։ Ինձ քո մեղքից չի ազատում Քրիստոսը, ինձ ազատում է իմ մեղքից, քեզ էլ, քո մեղքը, քո մեղքից է, ինձանից չի տանում, այլ քո մեղքը քեզանից է տանում, քեզ ազատում է քո սեփական մեղքից, քեզ իմ մեղքից չի ազատում, ամեն մի ազատավորության մեսյան եկել ազատելու ինքը իրենից, մեր մեծագույն թշնամին մենք ենք, մեր էգոիզմը, Տեր ասեց այսպես, ավելի պիտի խորանանք այս հրցերի մեջ, ավելի պիտի խորանանք, Տեր ասեց այսպես, 16-րդ գլուխ, 7-8 խոսքեր հովանավետարան, կողալ դեմ մխիթարիչը ճշմարտության օգին, նա գալով պիտի հանդիմանի, ով կոգնի ինչի համար կհանդիմանի նա, մեղքի համար, էլ ինչի, արդարության, էլ ինչի, Դատաստանի համար, երեք բանի համար, Սուրբ Օգին գալով պիտի հանդիմանի, հետաքրքիրը Սուրբ Օգին ինչպես պիտի հանդիմանի, Սուրբ Օգին ինչպես պիտի հանդիմանի, Սուրբ Օգին պիտի գա, պիտի ասի, ես Սուրբ Օգին մեզ հանդիմանում եմ, դուք մոռացել եք ով եք դուք մոռացել եք ձեր կանչվածությունը, դուք մոռացել եք ով եք դուք, թե ինչ կարևոր եք դուք մոռացել եք, որ երկիրը պիտի դողա ձեզանից, ձեզանից պիտի դողա երկիրը, Սատանան պիտի փախչի ձեզանից, դուք մոռացել եք, որ Սուրբ Օգին հենց ձեր միջոցով պիտի հանդիմանի, եւ մեղքի համար, եւ արդարության համար, եւ դատաստանի համար, հասկանում եք, Հիսուս Քրիստոսը հովանավետարանի երրորդ գլխի մեջ ասում է այսպես, որ Աստված իր որդին չի ուղարկել, որպեսզի աշխարհը դատի, այսինքն Քրիստոսը չի եկել դատաստանի համար, բայց աշխարհը արդեն դատապարտված է նրանով, որ Աստված ուղարկեց լույսը, բայց մարդիկ ավելի սիրեցին խավարը, արդեն դատապարտված են նրանով, որովհետև նրանց գործերը չար էին, այսօր չարությունը մտել է եկեղեցի, չարությունը մտել է եկեղեցի, եւ նրա փոխարեն, որ մարդիկ կարոտեն իրար չեն ուզում տեսնել, նրա փոխարեն, որ մարդիկ ուրախանան իրար բարձրունքով, աշխատում են խփեն իրար, քցեն իրար, որպեսի Երևան իրանք, ինչու են մեկ ավելի լավ պիտի երկի, քան ձեր մյուսը, ինչու են մեկ ավելի լավ պիտի քարոզի, քան ձեր մյուսը, ինչու նա նոր աստվածային գործը պիտի կատարի, հրաշագործությունը այն մեկով պիտի չկատարի, ինչու, ես ձեզ ուզում եմ դեպան ցույց տամ աստվածաշնչից, Ֆիլիպոսը 7 սարդավակներից մեկն էր, Ֆիլիպոսը քայլում էր օդով, օդով Սուրբ Օգին վերցնում էր նրան եւ օդով տեղից տեղ տեղափոխում, գոնե մի առաքյալ բացի Պողոսից չեք կարող տեսնել, որին Աստված օթերով տարավ, բայց հետո քրտինն այն էր, որ Ֆիլիպոսին Աստված բերեց մի քաղաք, Սամարայի մի քաղաք, եւ Ֆիլիպոսի միջոցով Սուրբ Օգին չէր գալիս, եւ Ֆիլիպոսը լուր ուղարկեց, այնտեղից եկան Պետրոս եւ Հովանես առաքյալները, եւ նրանք օգտվում Սուրբ Օգին տրվում էր, ոչ Ֆիլիպոսն էր նախանձում Պետրոսին ու Հովանեսին, ոչ Հովանեսն ու Պետրոսը նախանձում էին Ֆիլիպոսին, նախանձը ոչնչացնում է ամեն բան ավերում է, հավիտենական սիրով սիրեցի քեզ, դրա համար տարածեցի քո վրա իմ հաճությունը, հավիտենական սերը, եթե մեր մեջ չեղավ, եթե մենք իրար չսիրեցինք Քրիստոսի սիրով, մենք չենք ուզենա մեկս մեկի բարձրանալը, եթե մենք չուզենանք մեկից մեկի բարձրանալը, Աստված մեր մեջ չի հայտնվելու, մենք Աստուն չենք ճանաչելու, չի լինել այս բանը, սա սարսափելի մի իրադրություն է, որ կատարվում է բարեկամս, ահա որ մի բան, բարձրանում են բարձրավանդակներ, մարդիկ ընդք քահանաներ են դնում, Աստու կամքին հակառակ process-ներ է կատարվում, եւ սա կատարվում է ոչ թե ուրիշտեղ, այլ կատարվում է եկեղեցու մեջ, բայց Աստու եկեղեցին մնում է կայուն եւ նա քանդվելու ենթակա չի, Տեր Հիսուս Քրիստոս ասեց, ես կառուցում եմ իմ եկեղեցին եւ դժոխքի դռները անոր չեն կարող հաղթահարել, ինչ ուզում է կատարվի, դու հասարակ հավատացյալ, ով ուզում է լինես, քեզ դժոխ կհաղթել չի կարող, միայն դու եղի պարս, միայն եղի մաքուր, միայն դին բռնի Քրիստոսին, միայն Աստու խոսքը դին բռնի, եղի այն սուրբ ու մաքուր որոշացող կենդանիների նման, որոնք որոշում են Աստու խոսքը, խորացի այդ խոսքի մեջ, եղի այն խոր կճղաթավոր կենդանիների նման, որ խոր ճղվածք ունեն իրենց կճղակի վրա, այս աշխարհի հետ թող քո ճղվածքը մեծ լինի, որ աշխարհը չասնի դեպի քեզ, ուժեղացի, այսօր այն ժամանակահատվածն է, որտեղ համակարգչային ժամանակահատվածը, այսօր այն ժամանակահատվածն է, որտեղ ամենավերջին մարդն կարող է ուժեղ ինֆորմացված լինի, այդ ինֆորմացիան հիմնականում սատանայական է, եւ դա հիմնականում մարդուն բերում է մի վիճակի, որտեղ որ մարդը շատ ինֆորմացիա ունենալով հանդերձ հոգեվորությունից բացահայտ զրկվում է,
Նա հեռանում է հոգևորությունից։ Իսկ որ որպեսի մարդը ինքը ձեր բերի հոգևորություն, նա պիտի շփվի հոգևոր սֆերայի մեջ Աստծու հետ։ Նա պիտի առանձնանա։ Դու պատրաստ ես մենակ մնալու։ Դու պատրաստ ես մենակ մնալու։ Դու պատրաստ ես Քրիստոսի հետ առանձնանալու։ Դու պատրաստ ես գնալու դուրը փակելու եւ մնալու մենակ։ Պատրաստ ես դու սրան։ Դու պատրաստ ես օրեր ու ժամեր անցկացնել Քրիստոսի հետ առանձին մենակ։ Ոչ թորը պիտի լինի կողքիդ, ոչ կինը պիտի լինի, ոչ ամուսինը պիտի լինի, ոչ որևիցե մեկը մի հարազատ պիտի լինի։ Մարդիկ կարող են մտածեն, որ դու օտարույնակ ես քեզ պահում, բայց դու առանձնանում ես որպեսզի Քրիստոսի հետ ապրես, դու առանձնանում ես որպեսզի Քրիստոսին կանչես, դու առանձնանում ես որպեսզի Աստծուց ստանաս։ Քո հոգին ես կարիք ունի, եթե չունի դու հիվանդ ես։ Եթե չունի, դու ունես խնդրեմ, ամբողջ երկիրը ճկնաժամի մեջ է։ Մարդիկ չգիտեն ինչ անեն, որոշել են Աստծո շունչը փոխեն։ Մարդիկ աղոթքներ են փոխում։ Այսօր օրթոդոքսալ 50-ական եկեղեցու մեջ նրա փոխարե, որպեսի մարդիկ ավելի խորանան Աստծո խոսքի եւ ոգևորության մեջ, սկսել են լուսավորշական եկեղեցու երկերաշխությունը մտցնել, որովհետև կորցրել են Աստծուն նրա ներկայությունը։ Հայրները երկում են նրանց նման, սուրբ-սուրբ հիպատալած են սկսել անել, մնում է երկու հատ մոմակալ, մեկը դնեն բեմի աչից, մեկը դնեն բեմի ձախից եւ մոմ վառեն։ Կամ էլ սուրբ կուզ Մարիամին սկսեն փառավորել։ Սա ցանը երևույթ է, որովհետեւ մարդիկ կորցնում են, չունեն են հացը, Բեթլեհեմում հացի պակաս է։ Բացածված եկավ ասես, հավիտենական սիրով սիրեցի քեզ, եւ դրա համար իմ հացությունս քո վրա տարածեցի։ Մարդիկ, որոնք ազատվեցին սրից, անապատում գտան ողորմություն։ Դու որպեսի տեսնես, դու սրից ազատված ես թե չէ, դու պետք է տեսնես դու անապատում ես թե չէ։ Եթե քո կյանքում կա անապատը, եթե դու կարողանում ես անապատով ապրես, եթե դու անապատ անցնում ես ու չես ընկնում, դու այն մարդն ես, որը սրից ազատված է։ Եթե ոչ, ես ձեզ ասում եմ Քրիստոսյան ունով, Աստծո սուրը մեզ կաթել է, եւ Աստծո սուրը բացանում է բոլոր անօրինների դեմ, այն հովիվների դեմ, այն մարգարեների դեմ, այն սուրբ քարոզիչների դեմ, այն ուսուցիչների դեմ, որոնք որ Աստծո ժողովուրդը հասցրել են նման իրավիճակի, որտեղ Բեթլեհեմը հացի պակաս է ապրում, որտեղ Բեթլեհեմում հացը պակասել է, քանի որ Աստված բարկություն է բերում մեր ժողովրդի վրա, քանի որ Տերը տալիս է այնպիսի կառավարություն, որոնք ավելի շատ տեղ են տալիս սրբ հոմոսեքսուալիզմին ու լեսբիացիային, քան թե սրբությանը եւ հոգեվորությանը։ Սա ցանը երևույթ է։ Հանկարծ չմտածեք, որ եկեղեցին, երկրային եկեղեցու մասին է խոսքը։ Եկեղեցին մեղավոր չի այն հարցում, որ այսօր շատ սպանություններ են կատարվում։ 18-րդ գլուխը հայտության գրքի ասում է այսպես, որ Աստված մեծն Բաբելոնից, այսինքն երկրային եկեղեցի փողնիկից պիտի պահանջի բոլոր մարգարեների արյունը, բոլոր սուրբերի արյունը եւ երկրի վրա բոլոր սպանվածների արյունը։ Այդ երեք բաները ինչու՞ նրանից, քանի որ թող եկեղեցին հիշի մի բան, որ եկեղեցուց կախված է նաեւ երկրի կառավարությունը, թագավորների դիրքը, նրանց սրտի մտածելակերպը, նրանց շարժը, քո պետության քաղաքական շարժը։ Քո ուղղությունը խիստ կարևոր է, քո ոգևորությունը խիստ կարևոր է, քո աստու մեջ մնալը խիստ կարևոր է։ Եթե դու աստու մեջ չես մնում, դրա համար քո կյանքը ձևավորվում է այնպես, ինչպես այն այսօր կա։ Իսրայելը մենակ լացում էր, Իսրայելը ասում էր, մենք մեր ջուրը փողով ենք առնում, լինելով ընդեղ փողով։ Դժվարին եկել էր հապայեշեք Դավիթին, Դավիթը ասեց, ով գտա ինձ Բեթլեհեմի ջրորի ջուր խմելու։ Նա ուզում էր որպեսի Բեթլեհեմի ջրորի ջուր խմի։ Չի եղել, որ դու գնաս օտար աշխարհ ու ուզենաս քո աշխարհից մի բաժակ ջուր խմես։ Էդ ի՞նչն է պատճառը, որ ի՞նչն է պատճառը։ Մեր ջուրը փողով են կառնում, որովհետև ժողովուրդը ինքը ծախել էր իր Աստծուն, որովհետև ժողովուրդը նայում էր կողքի ժողովուրդներին, ուզում էին նրանց նամակել, որովհետև ժողովուրդը պրոյեկտում էր ուրիշ երկրների շարժով, բայց ոչ Աստծով։ Ժողովուրդը այսպես էր վարվում։ Ինչ է անում եկեղեցին։ Ժողովուրդ, ես մի բանի վրա եմ զարմանում։ Ես մի բանի վրա եմ զարմանում։ Լավ, ասենք հովիվը շփոթվեց։ Ասենք հովիվը շփոթվեց։ Լավ, ժողովուրդ, ես ես հարց եմ տալիս։ Ասենք թե Մարգարեն շփոթվեց, ասենք թե Առաքյալը շփոթվեց, ասենք այդ բոլորը շփոթվեցին, գնում են շեղված ուղությամբ։ Իրոք ձեր մեջ այդքան հազարավոր, միլիոնավոր մարդկանց մեջ չեն գտնվում մարդիկ, որոնք որ հասկանալով հանդես էս ամենը, կանգնած մնում են Աստծո առաջ։ Եվ նրանք չեն շեղվում։ Նրանք ամբողջ հասարակության հակառակ են վարվում։ Արդյոք չկան այդպիսի հովիվներ։ Եկեղեցին գրանցվել է։ Դրանից մեծ մեղք չկա։
Եվ գիտեք ինչ են պատճառ բնում, պատճառը բնում է սանով այս գրանցումը, այն գրանցումը չէ, որ սովետական դիչան օրոք էր, ցանկացած գրանցում մեղք է, ցանկացած գրանցում մեղք է, եթե դուք պիտի գրանցվեք այս պետության հետ, ուրեմն դուք ամուսնանում եք այս պետության հետ, եթե դուք պիտի այս աշխարհի ձեռքը մեկնեք ու այս աշխարհի բարեկամություն անեք, ուրեմն դուք դառնում եք աստծո թշնամին, ցանկացած գրանցում մեղք է, եթե անգամ այնտեղ Կալուգայի Մալերոսլավից քաղաքում վերցրել են եկեղեցին, գրանցել են որպես միսիա, դա նույնպես գրանցում է, դուք ու՞մ եք ուզում խաբել։ Ժողովուրդ, մեկ խաբիծես, ես ունեմ վիդեոկադրեր, որտեղ երկու գիգանտներ, ես ոչնչություն եմ նրանց հանդեպ, նրանք գիգանտներ են, մեկը Բելիխը, մեկը Իվան Պետրովիչ Ֆեդոտովը, մեկը 25 տարի է նստել բանկ Քրիստոսյան վան համար, մեկը 18 տարի, 3 տարի մեկ, 5 տարի մեկ, 10 տարի մեկ, բայց այս երկու գիգանտը, չգիտես ինչից դրտված, շեղվել են Աստծուց և գրանցել եկեղեցին, այդ վիդեոկադրերը իմ մոտ են, ցանկացած մարդու կարող եմ ցույց տալ։ Հասկացեք մի բան, անկախ նրանից դու ինչքան ես տարապել, ինչքան ես տանջվել, Աստծո խոսքը անփոփոխ է, Աստծո խոսքը ասում է, եթե մեկ այս հիմքի վրա կառուցի, փայտից, խոտից, եղեգից, ոսկուց, արծաթից, թանկարժեք քարերից, վերջին օրը Երևան կգա, հասցնի քաղաքով պիտի հայտնվի, նրա գործը, ում գործը որ մնաց վաս պիտի առնե, բայց ում գործը որ այդպես, դերևս ինք պիտի փրկվե, բայց որպես թե քաղաքից փրկվեցավ, ես չեմ ասում թե նրանք չեն փրկվել, բայց ես ասում եմ, որ նրանց գործը այրվեց, որովհետև նրանք իրավունք չունեին ցանկացած պատճառով եկեղեցին գրանցելու։ Թվոս գրքի մեջ գրված է այսպես. ահա ժողովուրդ, որ ժողովուրդների մեջ չի հաշվում, դուք առանձնացված ժողովուրդ եք, դուք սեփական ազգ եք, դուք սուրբեր եք, դուք Աստծո կանչված արդարներ եք, դուք քրիստոսյան գինն եք, դուք կազմակերպություն չեք, Աստծո կենդանությունը ձեր մեջ է, Սատանան վախենում է ձեզանից, դժողքը վախենում է ձեզանից, Աստված չի ուշանում ժողովուրդ, նա երբեք չի ուշանում, Աստված գալիս է ճիշտ ժամանակին։ Եվ հիշեք մի բան, ինձ համար միևնույնն է, քարոզում եմ 100 հոգու համար, քարոզում եմ 1 հոգու համար, քարոզում եմ 500 հոգու համար, թե հազարների համար, ինձ համար միևնույնն է, ինձ համար միևնույնը չէ, քարոզը որտեղից է, քարոզը ինչու համար է, արդյոք Աստծո ներկայությամբ է թե չէ։ Այսինքն ես հիմա այս քարոզը տալիս եմ Աստծո առաջ, Աստծուց, Աստծո համար։ Այսինքն ես համարում եմ ձեզ Աստծո մի մասը, Աստծո մի մասը, դուք Աստծո ներկայացուցիչներ եք, ամեն մեկը այստեղ նստած, դուք ամեն մեկը Աստծո ներկայացուցիչներ եք, հերվանց հայտնվեց Տերը և ասեց, հավիտենական սիրով սիրեցի քեզ, դրա համար ես քո վրա տարածեցի իմ հաճությունը։ Աստված չգիտեր իր ասել ինչպես խոստովանի, նա մի երիտասարդի նման, որ սիրահարվել էր մի աղջկա, եւ մի աղջկա նման, որ սիրահարվել էր մի երիտասարդի, նա չգիտեր իր ասելը ոնց խոստովանվի, նա ոնց ասի, երկերկոր գրքի մեջ, մենք նկատում ենք այս խոսքերը, որ սերը մահվան նման, ամուր է, մահվան նման, մահվան նման, սերը համամատվում է մահվան հետ, եւ Աստծո սերը սարսափելի է մեր հանդեպ, եւ Աստծո նախանձը, Աստծո խանդը մեր հանդեպ սարսափելի է, եւ Աստված խանդոտ Աստված է, նա իր որդու այլանգինը ոչ մի բանի հետ չի փոխի, եկեղեցին սուրբ է, եւ այդ եկեղեցին նա չէ, որ այսօր շատ խառնի ճաղան ժողովուրդներ թատախվել են այնտեղ, եւ այնտեղ շատ որոններ են հայտնվել, որովհետեւ ժողովուրդը սկսեց քնել, մտածելով որ հազար ժամանակացված է, կարող ենք մերսեդեսներ գնել, կարող ենք տներ կառուցել, կարող ենք մեր ժողովարաններ դնել, կարող ենք մեր քրիստոնյաներ վերցնել, եւ ասել այստեղի նախագահ ես եմ, այստեղի հերոմի պապա ես եմ, այստեղ ես եմ ղեկավարում, այնպեսի բան չկա, Աստծո եկեղեցու ղեկավարը մնում է Աստված ու Սուրբ Հոգի, ուրիշ ոչ ոք չի նրան երբևիցե։ Ճշմարիտ հովիվները հասկանում են, ճշմարիտ հովիվները չեն տանում եկեղեցին դեպի գրանցման, ճշմարիտ հովիվները մնում են հասարակ ու իրանք իրանք ձեռքերով աշխատող մասնիկ են, որպեսզի եկեղեցու վզին չնստեն, ուշ եկեղեցուն տան ճիշտ օրինակ։ Եկեղեցին սուրբ է, եւ դա Քրիստոսի այլանգինն է, հավիտենական սիրով սիրեցի քեզ, եւ դրա համար տարածեցի քո վրա իմ հաճությունը, եւ ահա Քրիստոսը եկավ։ Եվ Քրիստոսը եկավ, ու Քրիստոսը չգիտեր ինչպես իր ասելը հայտնի մարդկանց, եւ Քրիստոսը եկավ Օսիա Մարգարեի մոտ, նա եկավ Օսիա Մարգարեի մոտ, եւ Օսիա Մարգարեին ասեց, Օսիա, ամբողջ երկիրը, իմ աշխարհը օրնկության մեջ է,
Իսրայելը օրնակացել է ինձ։ Ես ուզում եմ Իսրայելին ծեր խոստովանվեմ, բայց չգիտեմ ինչպես ասիա։ Օգնի ինձ։ Ես ուզում եմ քո միջոցով ծեր խոստովանվեմ Իսրայելին։ Օսիան ասեց. Ես ինչ կարող եմ ունել քեզ համար, Տեր Աստված։ Աստված նրան ասեց. Դու կարող ես իմ խոսքին հնազանդվել եւ գնալ ու քեզի համար օրնակության կինը ունել ու օրնակության զավակներ ունենալ։ Օսիան ասեց. Տեր Աստված, դու դրել ես օրենք, որ եթե մեկը գնա պորնիկ, որեկ էլ պորնոկանա, շնանա, ապա նրան քարերով պիտի սպանեն, ինձ կսպանեն Տեր, ինձ կսպանեն Տերը թախանձալից, Օսիային համոզեց, ու Օսիային բացեց Տերը իր սիրտը, Օսիան հասկացավ, թե ես ինձ սիրտ ունի Տերը, ես ինձ սիրտով ասիրում այս ժողովրդին, ոնց ա ուզում այս ժողովրդին հետ դարձնի, ոնց ա ուզում հետ դարձնի, Օսիան ասեց, ես հասկացա քեզ, ես պատրաստ եմ զոհաբերելու իմ կյանքը, ես պատրաստ եմ գնալու եւ ուզելու այդ մի պորնիկ կնոջը, ու նա գնաց մի պորնիկ կին ուզեց, եւ ես պորնիկ կնոջը ունեցա պորնոկության զավակներ, եւ Աստված Օսիայի բերանով ասեց, որ երկիրը պորնոկացել է, մարգարեն օրինակ էր, մարգարեի ընտանիքը օրինակ էր, շատերի ժամանակ այդ մարգարեին ասում էին, դու պիղծ ես, դու պիղծ ես, բայց ոչ ոք չէր համարձակում քարով նրան խփի, ինչու, որովհետեւ իրանք պիղծ էին, մեկ իրանք շնության մեջ էին երկու, իրանք Աստծուց հետադմել էին երեք, եւ Օսիան, Օսիան ամեն անգամ այս խոսքերը լսում էր, ու լսում էր իր եղբայրների բերանից, իր քույրերի բերանից, դու պիղծ ես, դու պիղծ ես, եւ Օսիային Տերը հայտնեց մի գաղտնիք 11-րդ գլխի մեջ, նա հայտնեց Քրիստոսի մահը, նա հայտնեց ինչպես պիտի մեռնի Քրիստոսը, ով է նա, մի գեղեցիկ ձևով, Եվ Օսիայի միջոցով Տեր ասեց, ես պիտի խոսեմ Իսրայելին անոր սրտի համեմատ ու նրան պիտի տանեմ անապատ։ Ես Իսրայելին պիտի ինձ հետ ամուսնացնեմ, ինձ հետ պիտի նշանեմ Իսրայելին։ Աստված խոսում է լրիվ մարդկային լեզվով, լրիվ մարդկային լեզվով։ Այսօր Աստված, այսօր Աստված գալիս է քո մոտ և քեզ ասում է, իմ հարազատ զավակս, իմ հարազատ դուստրս, իմ հարազատ որդիս, ես մեռել եմ քեզ համար։ Ես ուզում եմ քո միջոցով իմ սերը հայտնեմ եկեղեցում։ Դու ասում ես Տեր Աստված, ես ինչ կարող եմ անել քեզ համար։ Ես ինչ կարող եմ, Տեր Աստված քեզ ասում է, իմ որդուն նմանվի, նմանվի Քրիստոսին։ Ոնց որ նա վարվում էր, այդպես դու վարվի։ Մի նայի շատերին, մի մտածի, որ եթե նրանք Քրիստոսի անունը կանչեն, նրանք քրիստոնյա են։ Մի մտածի, որ եթե նրանք բեմից կարոզում են, նրանք քրիստոնյա են։ Մի մտածի, որ եթե նրանք մարգարեներ են, նրանք քրիստոնյա են։ Մի մտածի, որ եթե նրանք հովիվներ են, առաքյալներ են, մարգարեներ են, նրանք քրիստոնյա են։ Մի մտածի այդպես։ Մի մտածի, քրիստոնյա նա է, ով ապրում է քրիստոնյա վայել։ Չկա քրիստոնյա, որ Քրիստոսի կյանքը չի կրկնում եւ նա քրիստոնյա լինի։ Նա կարող է ընդամենը հավատացյալ կոչվի, բայց ոչ քրիստոնյա։ Հասկանանք սա։ Եվ Աստված եկավ մի ժամանակ, որ ինքը գնաց գերության մեջ գտնված մարդկանց։ Եվ գերության մեջ գտնում էր մի մարգարե անունը Եզեկիել։ Եզեկիել։ Եզեկիել մարգարեին Տեր Աստված ասեց. Եզեկիել, թույլ տուր, որ ես քեզանով հայտնեմ իմ սերը Իսրայելին։ Եզեկիել ասեց. Ես ինչ կարող եմ անել Տեր Աստված։ Ես ինչ կարող եմ անել, որպեսզի ես թույլ տամ քեզ, որպեսզի ինձանով քո սերը հայտնես Իսրայելին։ Եվ Տեր Աստված նրան ասեց. Ես ուզում եմ քեզանից վերցնեմ քո վերջինը, նանով որ քո աչքերը մխիթարվում են։ Եզեկիել հասկացավ, որ իր աչքերը մխիթարվում են իր կնոջով։ Իր կնոջով գերության մեջ էր, եւ իր կինը իրան հավատարիմ էր, եւ ինքը մխիթարվում էր իր կնոջով։ Եվ Աստված ասեց, մեկ օրում պիտի առնեմ քո աչքերի մխիթարությունը, օրերից մի օր, երբ որ Եզեկիելը մարգարեանում էր, Աստված վերցրեց Եզեկիելի կնոջը, ու նա դարձավ մենմենակ ամբողջ գերիների մեջ, եւ նա դարձավ պարզապես զվարճացնող մեկը, երբ որ Իսրայելի ծերերը գալիս էին նրա մոտ, հարցնում էին, ինչ կա Տերոջից, հապա ասա մեզ, եւ նա Տերոջից լուրեր ասում նրանց, ու նրանք ծաղրում էին նրան, նրանք նրան թեթևամիտ մարդ էին անվանում։ Դու, երբ որ Աստուծո ստանում ես, դու Աստուծո ստանում ես միտք, դու Աստուծո ստանում ես երազ, դու Աստուծո ստանում ես մարգարություն, քեզանով Աստված կատարում է հրաշագործություն, քո օդները տելուս մա բժշկություններ ակատարում, քեզանից դևերը փախչում են, եւ դու կարողանում ես աղոթես, եւ դևերից բռնվածները ազատագրվում են, բայց մարդիկ նրա փոխարեն որպեսի քեզ հարգանք մատուցեն, պիտի ծաղրեն քեզ, պիտի արհամարեն քեզ, գիտես ինչի, որովհետեւ իրանց այդ բանը չի կատարվում։ Մենք նկատում ենք հովանավի տարի մեջ առաքյալները տեսան մի անձնավորություն, որը որ դևեր էր հանում Քրիստոսյանով, եւ նա նորքերեցին չանես,
Եվ մտածան Քրիստոսին ու ասեցին. Այս մարդը քո անունով դա անում։ Մենա չեմ թողել եւ պատճառը մի բան անամ, եթե չի գալիս։ Այ քեզ բան։ Ուրեմն ովքեր որ ձեզ հետ չեն գնում, ովքեր որ ձեզ հետ չկան, նրանք իրավունք չունեն Քրիստոսի անունով դեպի հանելու։ Քրիստոս ասեց մեկ արքելի։ Նա ով իմ անունով իշխանություն է օգտագործում, նա ինչի հայոյի։ Չի հայոյի։ Այո, շուտով։ Նա չի հայոյի։ Հասկանում եք ինչի մասն է խոսքը։ Մարդիկ ուզում են, որ անպատճառ իրենք ֆիքսվեն։ Մարդիկ ուզում են, որ իրենք Երևան, որ դա ես եմ, առանցից ոչինչ չի լինի։ Եթե ես չկամ, ոչինչ չի լինում, այդպեսի բան չկա։ Որտեղ չկա Քրիստոս, այնտեղ ոչինչ չի լինելու։ Որտեղ կա Քրիստոս, այնտեղ ամեն բան լինելու։ Եվ այսպես հավիտենական սիրով սիրեցի քեզ, եւ իմ հաճույքը տարածեցի քո վրա։ Եզեկիել մարգարեն, երբ որ կորցրեց կնոջը, նա սկսեց մարգարենալ նոր ձևով։ Ինչ է կատարվում քեզ հետ, երբ որ դու հարված ես ստանում։ Ինչ է կատարվում քեզ հետ, երբ որ դու հիվանդանում ես։ Ինչ է կատարվում քեզ հետ, երբ որ քո հարազատը մահանում է ու հեռանում քեզանից։ Դու փոխվում ես։ Քո կյանքում մի նոր բան է կատարվում, մի նորություն, մի բան է փոխվում քո կյանքի մեջ, որը երբեք այլևս չի վերադառնալու։ Դու սկսում ես նոր ձև մտածել։ Դու պրիզմայի նոր անկյունից ես սկսում հարցերին նայել։ Այստեղ էլ ինքը Եզեկիելը սկսեց մարգարեանալ որպես մի մարգարե, որ առաջ այդպես ինչ էր։ Նա սկսեց մարգարեանալ որպես մեկը, որը իր կնոջը կորցրել է, եւ Աստված ասեց՝ «Դա ես եմ։ Ես կորցրել եմ Իսրայելին։ Ես կորցրել եմ Իսրայելին»։ Բայց հիմա Աստված քեզ ուզում ասի, որ շատ զավակներ է ինքը կորցնում։ Շատ զավակներ են ինքը կորցնում շատ աղջիկներ, շատ տղաներ, որովհետև մտնելով եկեղեցու մեջ, տեսնելով սուտ մտքեր, սուտ քարոզներ, տեսնելով սուտ Աստված պաշտպանություն, նրանք սկսում են շեղվել ու գնալ դեպի աշխարհը, նրանք սկսում են միանալ աշխարհին։ Եվ Քրիստոսի անունը փառավորվելու փոխարեն սկսում են անարգվել։ Դիտեք ինչ եմ նկատել։ Շատ հավատացյալ մարդկանց տներում, շատ հավատացյալ մարդկանց տներում հաց ուտելուց առաջ չեն աղոթում։ Ասենք էստեղ հիմա իրանք աղոթեցին, գնում են պարկում քնելու, առանձին աղոթ չկա։ Առանձին ծնկի չեն գալիս, որ աղոթեն։ Իրենց անհատական աղոթները չկան։ Գիտեք ինչ եմ նկատել։ Ոչ մենակ մեր ազգի մեջ, դե ազգս թեկուզ կոչվում է քրիստոնյա, բայց քրիստոնյա չի։ Հետ հասկանալի է, որ նրանք չեն սիրում, որ նա ներկայությամբ աղոթում են։ Բայց մի բան եմ զգացել։ Շատ սեղանների մոտ ես կանգնել եմ աղոթքին, որտեղ եղել են մուսուլմաններ, ու մուսուլմանները ինձ ծաղրանքի չեն ենթարկել։ Նրանք ինձ չեն ծաղրել, թեկուզ ես չեմ աղոթել իրենց Աստծուն, ես աղոթել եմ իմ Աստծուն, բայց նրանք ինձ չեն ծաղրել։ Բայց քրիստոնյա ազգը ինձ ծաղրել է, բայց քրիստոնյա ազգը հակառակվել է, բայց քրիստոնյա ազգը ցույց է տվել, որ իրանք լավ մարդիկ են ու իրանք Աստծուն չեն ընդունում։ Այսօր եկեղեցին նրա փոխարեն որպեսի հաստատի հավատքը, այսօր եկեղեցին նրա փոխարեն որպեսի ինքը կանգնի ճշմարտության համար, նա հակառակվում է դրան։ Եվ ցավալի գիտեք որնա հավաքվում են 500-600 հոգեմարտիկ, հավաքվում են եւ կանչում են եկեք որպես Սուրբ Հոգով մկրտվեք, գնում են այնտեղ կանգնում են 50-60 հոգի եւ չեն մկրտվում։ Այս սարսափելի սայա, սարսափելի նայա, որ երբ որ ես համասարանում սովորում էի աստվածաբանական համասարանում, եկավ այնտեղ Վլադիմիր Գրիգորիչ Մուրաշկինը, եկավ այնտեղ Իվան Պետրովիչ Սպիդոտովը եւ 39 ուսանողների հետ աղաթում էին մեկ ուսանողի համար, որ նա մկրտվի Սուրբ Հոգով ու նա չմկրտվեց Սուրբ Հոգով։ Սարսափելի սայ։ Ինչ դևեր քշելու մասին է խոսքը։ Ինչ հիվանդություններ բժշկելու մասին է խոսքը։ Ինչ ազատագրված կյանք ապրելու մասին է խոսքը։ Երբ որ մենք չենք հասկանում, թե ինչ դժվար վիճակի ենք ասել, ինչու որևէտեւ չենք փնտրում Աստծուն։ Գրված է. Ինձ Վանաձորում չեմ ուզում անունն ասեմ, չեմ ասելու, մեծ հովիվներից մեկը, Աղիոհոր, ինձ ասում է այսպես. Ինչու Աստված մեզ չի լսում։ Ինչու Աստված մեզ չի լսում։ Ասում եմ, կամ դուք եք ստախոս, կամ Աստված, ընտրեք որնա։ Աստված ասելա. Եթե ինձ փնտրեք ձեր ամբողջ սրտով եւ ձեր ամբողջ հոգով, պիտի գտնեք ինձ։ Եթե դուք ձեր ամբողջ սրտով ու ձեր ամբողջ հոգով փնտրում եք ու չեք գտնում, Աստված ստախոսա։ Եթե դուք մտնում եք Աստծուն ոչ ամբողջ սրտով, ոչ ամբողջ հոգով, ապա ստախոսը դուք եք։ Աստված ստախոսն է, չի կարող, ստախոսը Սատանան է։ Ուրեմն դուք ստախոս եք, դուք չեք փնտրում Աստծուն ձեր ամբողջ սրտով, ձեր ամբողջ հոգով, դուք ցույց եք տալի, որ դուք պաշտում եք Աստծուն, դուք այդպես եք վարում, որ դուք ուզում եք, որ Աստված ձեզ պատասխանի, չի պատասխանելու, չի լինելու այդպեսի պատասխան։
Երբեք չսպասեք սրա։ Երբ ժողովուրդը մտածում է, թե եթե հովիվ այդ վիճակի մեջ է, իրանց է հարմար այդ վիճակը։ Ես չեմ կարողանում նաև հասկանալ, չեմ կարողանում, մարդիկ իրենց հողջակազմից, հենց իրենց հողջակազմից ստանում են հարված։ Հարվածը գալիս է իրենց վրա։ Այն մեկի ձեռքին է վնասացնում, այն մեկի ոտքին է վնասացնում, այն մեկ բաներ է կատարում, ես չեմ կարողանում ընկալեմ սա, այս մարդիկ չեն մտածում, բա ինչու այդ բանը իրենց հետ կատարվեց։ 2003 թվականին ես վիրահատվել եմ։ Ես գիտեի իմ մեղքը, ինչի համար է դա կատարվեց ինձ հետ։ Ես գիտեի իմ մեղքը, ինչու 2003 թվականին այդ բանը կատարվեց ինձ հետ։ Դրա համար հարկավոր է ոչ թե մեղքը իմանալ, այլ մեղքը հարկավոր է, մեղքը հարկավոր է զղջալ, խոստովանվել եւ ուրանալ։ Եթե դու ունես որևիցե բացասական բան քո կյանքի մեջ, ու դու ուզ ծիրտը դրոջ արջը չես բացում, քո կյանքում ռեֆորմացիայի մի սպասի։ Մի սպասի, որտեղ քո կյանքում պիտի հայտնվի։ Մի սպասի, որտեղ մի այնպեսի գործ պիտի կատարի, որ դու շշմեցուցիչ մի հատ վեր ես կապրես, չի լինել այս բանը։ Բայց Աստված կամենում է, որպեսզի քեզ ասի, նայսօր քո կարիքն ունի։ Նա քո կարիքն ունի, որպեսզի քեզանով լույսը հայտնի։ Հիմա ես պիտի գնամ քարոզի սկիզբը։ Էսա մի քիչ ավելի սառը ալիք պիտի գա ձեր վրա։ Ուշադիր լսեք ինչ եմ ասում ձեզ։ Գրված է, որ եթե մեկը տեսավ, եթե մեկը լսեց, եթե մեկը վկա եղավ, եթե մեկը իմացավ ու չհայտնեց, ապա իր մեղքը ինքը պիտի կրի։ Ես քեզ հարց եմ տալիս։ Տիմոթեոս սրտի 5-րդ գլխի 19-20 խոսքերի մեջ գրված է, որ դու հովիվի նկատմամբ, երբ որ մեղադրանք ունես, պիտի մեղադրանք ունենաս 2-3 հոգու միջոցով։ Եվ գրված է, որ մեղանչող հովիվներին դու պիտի հանդիմանես բոլորի առջև, որպեսի մնացածը վախ ունենան։ Դու երբևիցե քո եղբորը կամ քո քույրիկին հանդիմանում ես։ Հռոմեացի թղթի առաջի գլխի մեջ գրված է այսպես. ոչ մենակ մասնակից են լինում այս մեղքերին, այլև ովքեր որ այս մեղքերը գործում են, նրանց կամակից են լինում։ Մեղքը հասունացել է եկեղեցու մեջ ժողովուրդ։ Դուք հասկացեք, այնքան օրինաչափ է դարձել մեղքը, որ մարդկանց թվում է, որ կյանքը հենց այդպես էլ պիտի գնա, այդպես չի, կարդացեք ավետարանը։ Աստվածաշունչ կարդացեք, կյանքը այդպես ինչի։ Սատանան մարմնավորվում է մարդկանց մեջ եւ թվում է, որ հոգեվորությունը դա է։ Ինչի՞, որովհետեւ հակը Քրիստոսի համար հող է պատրաստվել։ Հող։ Եվ այդ հողը պատրաստվում է բողոքական եկեղեցու միջոցով։ Բողոքական եկեղեցու հովիվները մեծ ապստամբությամբ ապաստանել են Տերոջը դեմ, որովհետեւ նրանք սկսել են հարստանալ, որովհետեւ նրանք սկսել են քարոզել փող, տասնորդ եւ այլն մյուս բաներ։ Փող, փող, փող։ Քրիստոս անունը մնում է երկրորդ ծրագրի մեջ։ Նա պետք է գումար, նա պետք է եկեղեցաշունության համար գումար։ Ամեն տարի, ամեն ազնվորություն 4000 դրամ պիտի փող մուծի եկեղեցաշունության համար։ Բայց եթե որ իրենց մեջ մի եղբայր կամ մի քույրիկ հարված է ստանում, այդ հարվածը ոչ ոք չի բժշկում, ոչ ոք չի գնում նրա տուն, ոչ ոք նրան չի մեղադրում, ոչ ոք նրա համար չի։ Այդ խոսքը պետք է անվանենք սեր կոնտրոլը։ Մեկ եմ գրկունում, խոսքը, որի մասին պիտի խոսենք, կոչվում է սեր փնտրողը։ Այսինքն մեկը, որը փնտրում է սեր։ Աստվածաշունչ Մատթեանը ունի 66 գրքեր։ Եվ նրանցից 3-րդ գիրքը կոչվում է Խեղդացված գիրք, այսինքն քահանաների գիրք։ Այդ գիրքը